այս բազայի հիմա վրա արդեն մոդելավորված տանալ կարճ թևը։ Ինչպես ենք մենք մոդելավորում այս լեկալների հիմա վրա կարճ թև կիմանում։ Ես ցույց կտամ արջևի լեկալի վրա։ Կարճ թև ստանալու համար մենք որոշում ենք երկարությունը, որքան ենք որոշում, որ այն իջնի ուսահոդից ներքև։ Մեր ընտրած երկարությունը նշում ենք, օրինակ ես նշեմ 10 սանտիմետր։ Եվ այդ կետից իջեցնում ենք 2 կամ 1.5-ից 2 սանտիմետր։ Ու մոտավորապես այդպես։ Գծում ենք ուղիղ գիծ ներքևի մեր այս գծին։ Եվ ձևավորում ենք այս գիծը։ Ստացվում է, որ պրոմայի այս հատվածը մենք օգտագործում ենք արդեն։ Իսկ սա գեղեցիկ կորով միացնում ենք ուսի այս մեր կետին։ Ձևավորում ենք գիծը այսպես։ Սա արջևից։ Մեջքից։ Մեջքի հատվածում մենք նշում ենք նույն այդ չափը, իջեցնում ենք, երկարությունն ենք նշում, որքան որ նշել ենք արջևից, օրինակ 10-եր։ Նշում ենք մեր 10 սանտիմետրը, իջեցնում ենք, որքան իջեցրել ենք, 1.5 կամ 2-ս, և ուղիղ գծով միացնում ենք ահա այստեղ։ Այստեղ այս գիծը ավելացնում ենք 2 սանտիմետրով ձևավորելու համար։ Եվ ձևավորում ենք ավելի շատ ահա այսպես։ Այս անկյուններում լավ կլինի, որ մի փոքր հատվածը լինի ուղիղ անկյուն։ Դուք այդպես կստանաք շարունակական գիծ սրա հետ։ Կնա այս հատվածներում գոնե 3 սանտիմետր կամ 2.5 սանտիմետր լինեն ուղիղ անկյուններ, հետո նոր դուք ձևավորեք այս գծերը։ Այստեղ պրոյման ցանկալի է, որ լինի հենց այն կետը, որը մենք նշել էինք մեր արջևի գծագրի համար, լեկալի համար ավելի ճիշտ։ Եվ այդ գիծը այդպես միացնում ենք արդեն ահա այստեղ։ Սա կարճ կիմանոն է։ Իրականում սա տարբերակներից մեկն է։